կարծում եմ եղավ ինչ պիտի լիներ։ Ո՞վ ա զարմացել այդ արդյունքներից։ Կա՞ մեկը։ Ընդդիմությունից ակնկալիքները շատ-շատ են երևի։ Կարծում եմ պետք է ամեն ինչ անել, որ երկրում հաստատվի շատ պինդ, առողջ ազգային համերաշխության մթնոլորտ։ Ես շատ գոհ եմ, որովհետև շատ արդար է անցել։ Երիտասարդներին հարցրա, ես արդեն իմ ճանապարհը գցած ա, մնում ա Նիկոլ ասֆալտանի, որ ինձ տանեն։ Ինչպես կավարտվի, համենայն դեպս արդեն արդարության մասին ես չեմ մտածում, երևի ով ուժեղ է, ցավոք սրտի։ Անորոշ վիճակ է։ Մի լիդեր չունենք նորմալ որ գա, իմանանք որ դա ինչ որ բանով կփոխի։ Ուղղակի չեմ հետևել։ Մեր փառատատին ինչ ակնկալիք պիտի ունենամ։ Ավելի լավ է չխոսամ։ Ում մոտ որ իշխանություն կա, այդ լծակները աշխատում են, բոլորս էլ գիտենք դա։